Հիմա նորից կան։ Բացելով Excel պատուհանը, մենք կազմում ենք մի հատ նմանատիպ աղյուսակ։ Կարգավորումներ են կատարվում տվյալ դաշտում, որպեսզի ավելի կոկիկ և հարմար լինի աշխատանքի համար։ Այնուհետև տվյալ դաշտից սաջնջենք և ցույց տանք ինչպես են նշում։ Նշում ենք տվյալ սանդղակը, օրինակ Հակոբը, կանգնում ենք Հակոբի վրա։ Հետո նշում ենք Մարիամի վրա, բայց ստեղնաշարից սեղմելով Ctrl կոճակը։ Հաջորդիվ ընտրում ենք Կարենը, Ctrl սեղմած պահում ենք, մտնիկի ձախ ստեղնով սեղմում ենք Կարենի վրա։ Ստեղնաշարից կատարում ենք Ctrl C հրամանը, կանգնում ենք ցանկացած ազատ դաշտի վրա, սեղմում ենք Ctrl V հրամանը։ Այնուհետև ակտիվությունից դուրս գալու համար սեղմում ենք Escape կոճակը, որից հետո նշում ենք այս ամբողջ տարածքը, մտնելով գլավնի հրամանային մենյուի շրիֆտ բաժնի գրանիցա բաժնինը, տալիս ենք զրոյական գրանիցա։ Այնուհետև կանգնելով աուսյակի հենց կողքը, մենք ֆունկցիա հրամանային մենյուից, որը բացվում է Fx կոճակով, բացված պատուհանում ընտրում ենք կատեգորիա բաժնի 10 ամենահաճախակի օգտագործվող ֆունկցիաների ցանկը, որտեղ մեզ ցույց է տալի այն ֆունկցիաները, որոնք մենք հաճախակի օգտագործում ենք։ Մեզ անհրաժեշտ է շտ եսլի։ Եթե տվյալ ցանկում շտ եսլին չկա ու մենք ժամանակի ընթացքում դա չենք օգտագործել, անհրաժեշտ է կատեգորիա բաժնից ընտրել Poly alfavirni pireshchot, այսինքն ամբողջ ըստ այբենական կարգի ֆունկցիաների անվանում, եւ այստեղից ընտրել համապատասխան ֆունկցիա։ Կամ եթե հիշում ենք ֆունկցիայի որոշակի դետալներ կամ որոշակի ինչ-որ բառ, ստեղ գրում ենք տվյալ բառը ու տալիս ենք նայցի, թեկուզ օրինակ առաջին երկու տառը շոթ, կամ գրում ենք նայցի, ինքը բերում է ցուցակում։ Քանի որ կատեգորիա բաժնում մենք 10-ական համակարգում 10 օգտագործվող բաժնում մենք ունենք շոթ եսլի ֆունկցիան, սեղմում ենք իր վրա, բացվում է պատուհան։ Բացված պատուհանի դիապազոն բաժնից նշում ենք այս 3 անունները, որը մենք նախորդ ընտրել ենք և տեղադրել ենք ասած դաշտ։ Կանգնում ենք տվյալ դաշտի վրա, նշում ենք իրան, այնուհետև տեսնում ենք, որ դիապազոն դաշտում մեր մոտ նշում է N5-րդ տողից մինչև N7-րդ տողում գտնվող բոլոր անունները, այնուհետև նշում ենք տվյալ անունները, ստեղնաշարից սեղմում ենք F4 կոճակը, որպեսզի դաշտերը հաստատ ունենի, փոփոխման դեպքում չփոփոխվի այլ դաշտերի, քանի որ մեր մոտ, օրինակ տեսեք, աուսյակում G բանդակում ունենք Մարիամ 2 հատ, որ Մարիամը, Մարիամ 1-ը գտնվում է G6-ում, Մարիամ մյուսը G9-ում, իսկ ստեղ Մարիամը գտնվում է N6-ում, որպեսզի հաջորդիվ այս դաշտը մեզ ցույց տա, խնդիր չառաջացնա, դրա համար մենք դաշտը դարձնում ենք հաստատուն, որպեսզի սրա հիման վրա, տվյալ դաշտերի հիման վրա ինքը մանկա կրիտերիա բաժնում կանգնելով նշում ենք մենեջերներ բաժնի վրա, օրինակ Հակոբի վրա սեղմեցինք, ինքը մեզ մոտ ստեղ ցույց տալի մեկ։ Սրանից հետո սեղմում ենք օքեյ կոճակը, մեր մոտ տալիս են 1, այսինքն նման մարդ կա, որպեսզի մեր մոտ ոչ թե տան 1, 0 եւ այլն արժեքները, մենք ֆունկցիա դաշտից, որը մենք ստացանք shortDSL-ի ֆունկցիա հրամանով, կանգնում ենք ֆունկցիայի վերջում, հենց փակագծից հետո դնում ենք հետեւյալ նշանները: Shift փոքրի նշան եւ մեծի նշան, գրում ենք 0, ստեղնաշարից սեղմում ենք Ctrl Enter ու մենք ստանում ենք լոգիկական գործողություն, ճիշտ կամ սխալ։ Հիմա կանգնում ենք կետիկի վրա և տարածում ենք մյուս դաշտերի վրա, մեզ ցույց է տալի, որ
Ես տվյալ դաշտից առկա է Հակոբը, առկա է Մարիամը, առկա է Կարենը և առկա է նորից Մարիամը։ Սա ունեցանք, այնուհետև կանգնում ենք նորից տվյալ դաշտի վրա, որպեսզի մեր ֆունկցիոնալ դաշտը ակտիվանա։ Սեղմում ենք, ակտիվացնում ենք դաշտը և կոպի ենք անում, Ctrl C, որից հետո մտնում ենք գլավնի հրամանային մենյուի ստիլ բաժնից, ուսլովն է ֆորմացիա ռվենի։ Այնուհետև ամենավերջին բաժնից ստեղծում են սազդած պրավելա։ Բաժնից, վերջին բաժնից օգտագործում են իսպորձված ֆորմուլի դլյա ապրեդելենի ֆորմացիա ռվենի յաչեիք։ Սեղմում ենք սրա վրա, բացված պատուհանում գրում ենք մեր կողմից այս ֆունկցիան կոպի արած ֆունկցիան տեղադրում ենք այս դաշտում։ Ctrl V։ Այնուհետև այս դաշտում արկա G5 դաշտի նշում ենք, ստեղնաշարի սեղմում ենք F4 այնքան անգամ, որպեսզի մենակ G սյունը դառնա հաստատում։ 1 2 3, այսինքն հաստատում դարձնում է դոլարի նշանը կամ ստեղնաշարից դոլարի նշան, բայց այս ռեժիմում նշան տեղադրելու դեպքում այլ սիմվոլներ էլ է տեղադրելու, դրա համար ավելի լավ է նշել և սեղմել F4 կոճակը։ Դրանից հետո աբրազես բաժնից ընտրում ենք ֆորմատ, բացվում է ֆորմատ յաչեիք պատողը, որից հետո մտնում ենք զալիվկի բաժինը, այստեղից ընտրում ենք գույնը։ Բայց մեր մոտ էլի լավ, ստեղ ինքը մենակ մի տողը մեզ ցույց կտա։ Հիմա կանանչ ենք կանգնում, հաջորդիվ տալիս ենք օքեյ, տվեցինք, հիմա էլ տալիս ենք օքեյ։ Հիմա երբ որ տարածում ենք մյուս դաշտերի վրա, մեզ մոտ ցուցատալի տվյալ դաշտերի պարունակությունը ըստ տողերի, որպեսզի ամեն տողին հերթով այսպես գունավորի, դրա համար մենք քայլը հետ կտանք, Ctrl Z, մի հատ էլ, ունենք գործողությունը կանենք, նորից մտնում ենք տվյալ դաշտը, կոպի ենք անում տվյալ ֆունկցիան, Ctrl C-ով, Escape-ը սեղմում ենք, դուրս ենք գալի, մտնում ենք գլավնի հրամանային մենյուն, ստիլ բաժինը, նախքան մտնել տվյալ դաշտը, մենք նշում ենք ամբողջ աուսյակը, այսքան։ Նշելուց հետո մտնում ենք ուսլովն և ֆորմատիրվենի բաժինը, ընտրում ենք սազդած պրավելը, ընտրում ենք նորից հետևյալ հրամանը, ստեղ տեղադրում ենք ֆունկցիան, Ctrl V-ով, G5-ը նշում ենք, ստեղնաշարից սեղմում ենք F5 կոճակը, F4 կոճակը, այնքան ժամանակ, որպեսզի դոլարի նշանը մենակ մնա G-ի դիմաց։ Այնուհետև ֆորմատ յաչեիք բաժնից, զալիվկա բաժնից ընտրում ենք համապատասխան գույն, օրինակ կանաչ, տալիս ենք օքեյ, տալիս ենք օքեյ։ Տեսեք, մեր մոտ ցույց է տալի այդ տվյալ մարդկանց անունները, այս դաշտերը մեր մոտից կարանք արդեն ջնջենք, դելիթ, ֆունկցիան աշխատում է լավ ու լիարժեք։ Այսքանով ավարտենք տվյալ ֆունկցիան, պահպանենք ֆայլը, Abzor, ընտրենք համապատասխան հրամանային պատուհանից ուղղությունը, օրինակ աշխատանքային սեղան, ռաբոչի ստոլ, իմյա ֆայլ դաշտից գրենք ֆունկցիա, տիպ բաժնից էլ կարանք թողենք նույնը և սեղմենք սահրանից։ Սրանով վերջ,